Հայեր ու ձերը խաչիկն ալն ենք այսօր խաղում ենք տանկի օնլայն։ Ու այսօր մի քիչ վատ եմ նկարում, որտեղ իմ առաջի վիդյոնը, հետո արդեն բանդի քամով կնկարեմ։ Ու հիմա խաղում ենք բոյնայա ապյաշկի բոյ ենք մտել, ստերկուատ գոլ գցին, մեկ ինձ խփեցին, թե չէ ես էի ուտելու, այսի էր խփում, այն որ ռադ եմ անում հիմա, չի տերին նայել, հա, հալավ, հլենա, ուրեմն հիմա ապյաշկի բոյ ենք խաղում, սպասենք, որ ես ապյաշկեն իշնի, ես իմ սայտնա, իմ կողքին, իմ փոքր ախպերնա, ու հիմա ստեղ կանգնենք սենց, սպասենք, որ ապենա գցեց ոնց որ, որտև ես կերավաշկիս, ու, ապսուս, հա, ու հիմա շիվթ ունենք, անենք, թե պահենք, չգիտեմ, տենանք ընդեղի ապտեցք են գցումա, թե չէ, ավելավա պահենք մյուս հայնակ ծեցա, ույ, վիկինգը չկերավ, մտնեմ հիմա իմ ձեզ իմ գարաժը ծուշտամ, շրան գույներն են, Հաշիտ տեսնանք մանգերն են, ավելավա դնենք տիկտակը, ուշկեքից ավել կարող են, տիկտակր թորզի կաշետ ունում։ Մի երեբ իմ երկու ապտեշկայից, արդեն այս վիդյոն կվերջ հասնենք, ես իմ կիշ կարշ տվեց ու մի կիշ վատ վիդյո կլինի ստվումա, որտև առաջի վիդյոն էր կարճ ու որակը վիդյոյի շատ վատնան, վատ եմ նկարում ու հիմա կփորձենք, հիմա այս ապտեշկեն պիտի վերունենք, ոնց որ գոր վրամն ասում, Нет, давайте же аптечку. Нужна аптечка. Дайте аптечку. Ты, а ты нам дай на птюшки дам. Вот дай на лапу. Лап, да, стенан гвордо я аптечки не так тю, это канал Вава Танкмар видео. Այս վիդյոյի տարեք հավաքում ենք 50 լայք ու դուրս կգա հաջորդ լեծ պլեյը։ Ու այս մեկը վերցի, լավ, այսի վերջին ապտեշկենը ու ենանք ես ինչ ալինում, ու վերջասնենք ես կանով։ Ու ինչ հակատա, արդեն կերան երեպի, լավ, դա այսքանով ավարտում ենք մեր վիդյոն, ասել եմ 50 լայք ու վերջ։